Ողջույն, սիրելի բարեկամներ, հրատապտղի կապվությամբ կրկին մենք եթերում ենք, միացեք մեր ալիքին և տեսանյութը անպայման դիտեք մինչև վերջ, նաև հավանեք այս տեսանյութը, որպեսզի ավելի արագ տարածվի։ Հայերին շատ էր հետաքրքրում, թե ինչ է կատարվում Ֆրանսիայում, ասենք, որ Ֆրանսիայում ընտրությունները կայացան, խորհրդարանական ընտրությունների մասին է, և Մակրոնի կուսակցությունը երկրորդ տեղով անցավ խորհրդարան։ Սա իրականում նշանակում է մեկ բան, որ Մակրոնի ուժը այլևս այնպես չէ, ինչ որ նախկինում, բայց այնպես էլ չէ, որ կորցրել է իր ուժը, քանի որ առանց Մակրոնի կուսակցության որոշումների չի կարող որևէ որոշում ընդունել Ֆրանսիան։ Իհարկե Ֆրանսիայում Մակրոնը լինի թե ով ուզում ալինի, միևնույնը Հայաստանը Ֆրանսիայի կողմից ունենալու աջակցություն, սա մենք միշտ իմացել ենք։ Բայց քանի որ մենք աշխատել ենք Մակրոնի հետ, բնականաբար լավ կլիներ, որ հենց Մակրոնն էլ մնար իշխանության և նա մնում իշխանության, չնայած նրան, որ Ֆրանսիայում ցույցեր են ծեծ ջարդ ոստիկանությունը խառնվել է իրար, նաև օգտագործվում են լուսաձայնային նռնակներ, օգտագործվում են արցունքաբեր գազեր, որոնց միջոցով փորձում են ցուցարարներին ցրել, բայց միայն ցուցարար չի ասում, թե «Էս ինչ է կանում, արա»։ Այստեղ Բագրատը ուզում էր գրավել խորհրդարանի շենքը, ոստիկանությունը գնաց համապատասխան կանխարգելիչ քայլերի, որի հետևանքով մի քանի հոգու ոտ ու ձեռեր քերծվել, մեկն էլ թևեր կորցրել, բայց դա իր մեղավորությամբ, հայտարարեցին, որ Նիկոլը մարդասպանություն է անում, եկեք փրկեք։ Սա աշխարհը ծիծաղեց ձեր վրա։ Ֆրանսիան այսօր Հայաստանի Հանրապետության լավագույն գործընկերն է։ Ֆրանսիան այսօր Հայաստանի զինող միակ պետությունն է։ Իհարկե կան այլ պետություններ, որոնցից մենք զենքեր ենք ձեռք բերում, խոսքը Հնդկաստանի մասին է, բայց հնդկական զենքերը ավելի թույլ են, քան ֆրանսիականը, ավելի որակյալ է ֆրանսիական արտադրության զենքերը և համաշխարհային մեծ ճանաչում ունեցող զենքեր են և փորձարկված զենքեր են։ Այսօր միատ նայեք ռուս-ուկրաինական պատերազմը ուր է եկել հասել։ 2.5 տարի Ռուսաստանը պայքարում է ՆԱՏՕ-ի զենքերի դեմ։ Դա նշանակում է, որ ռուսական արտադրությունը զիջում է եվրոպական արտադրությանը և եվրոպական արտադրությունը ավելի բարձր որակ է ապահովում մարտի դաշտում։ Այլապես Ռուսաստանը նոր էր գրավել ամբողջ Ուկրաինան և ստորագրել էր Զելենսկին կապիտուլացիայի պայմանագիրը։ Իհարկե, Եվրոպան աջակցում է Ուկրաինային և դա է միակ պատճառը, որ այդ պատերազմը չի ավարտվել։ Պատերազմը չի էլ ավարտվելու, միջև կողմերից մեկը ծնկի չգա, կամ պետք է Եվրոպան որոշի, որ Ուկրաինային ոչ փող ենք տալիս, ոչ էլ զենք, ոնց ուզում է թող կռվի, Ուկրաինան 10 օր չի դիմանա և կստորագրվի այդ պայմանագիրը Ռուսաստանի հետ, Ռուսաստանը իրեն կհամարի հաղթած պետություն, վաղը Վրաստան, Ղազախստան, Ադրբեջան, Հայաստան, Տաջիկստան, Ուզբեկստան, այսքան պետությունը դառնում է Ռուսաստանի հաջորդ թիրախը։ Հետո կշարունակվի արդեն եվրոպական երկրների կողմ։ Ռուսաստանը, երբ որ հաղթի Ուկրաինային, դա կնշանակի երրորդ համաշխարհային պատերազմի սկիզբ։ Ռուսը կանգ չի առնելու։ Գրավեց Ուկրաինան, գրավելու է Ղազախստանը, գրավեց Ղազախստանը, գրավելու է Ադրբեջանը։ Երկե Ադրբեջանին ուզում է ատոմային ռումբ գցի տարակասնի, դա միայն մեզ երջանկություն կպարգևի, դա մեր թշնամուն կվերացնի իր ձեռքով։ Բայց ինքը անդրադառնալու է նաև Հայաստանին։ Հայաստանի առջև կդրվեն այնպիսի փակուղիներ, որ Հայաստանը Ռուսաստանը վազելու ահավոր ձև քայլելով։ Պատկերացնում եք, Ռուսաստանը հաղթի Ուկրաինայում ու անդրադառնա Հայաստանին։ Նախ դրանով արդեն Եվրոպայի դիրքերը տարածաշրջանում կթուլանան, Ռուսաստանինը կհզորանան և Հայաստանը ինքը այլևս կմոռանա Եվրոպայի մասին, որովհետև կտեսնի, որ Եվրոպան Ուկրաինային թողեց մենակ, միևնույն է ռուսը հաղթեց, միևնույն է ռուսը ճնշեց, միևնույն է ռուսը հասավ իր ուզածին, հիմա Ուկրաինան հզոր գերտերություն։ Ամենայն դեպս մի հատ համեմատ եք Հայաստանին ու Ուկրաինային, թե տարածքով, թե տնտեսությամբ, ամեն ինչով անհամեմատելի երկրներ ենք։ Եթե Ուկրաինային ջարդել, Հայաստանը ինչա չջարդեն։ Սա կհասկանանք այդ ժամանակ, բայց քանի որ այսօր Ռուսաստանը հաղթանակի այդքան մեծ հույսեր էլ չունի, մենք հասկանում ենք, որ կարելի է այս ընթացքում փորձ անել, այս տարածաշրջանում բերել այլ խաղացողներ, իդեմս Եվրոպայի արևմուտքի, և փորձել աշխատել նրանց հետ ևս։
Քանի որ այստեղ ռուսը քո տարածքները առևտուր է արել, քո տարածքը վաճառել Ադրբեջանի և Թուրքին, դու չես կարող գնալ նրա հետ կրկին աշխատել։ Իհարկե ռուսի հետ ավելի հեշտ է, ռուսի հետ թե լեզուն, որովհետև սովետական նախկին պետություն ես, ռուսերենը քո համար ավելի հեշտ է, քան ֆրանսերենը օրինակ։ Եվ հետո տնտեսապես 70%-ը կախված է Ռուսաստանից։ Պատկերացրեք, նավթը, գազը, ամեն ինչը գալիս է այնտեղից, քո համար հեշտ է ռուսի հետ աշխատել։ Եվ այնպես չի, որ մենք ասում ենք, չէ, մենք ռուսի հետ չենք ուզում աշխատել։ Ռուսաստանի Դաշնությունը այնպես արեց, որ դու չաշխատես իր հետ։ Ռուսաստանը քո հողն է ուզում, եթե դու աշխատես ռուսի հետ, դու պետք է հանդուրժես, որ ռուսը պետք է այստեղ բացի Միջանսկ Սյունիքում և ինքը այդ Միջանսկի ամբողջ ղեկավարությունը վերցնի իր ձեռքը Ադրբեջան և Թուրքիա խաղացնի Հայաստանի վրայով, դու պետք է համակերպես, որ Մոսկվան ինչ ասի, դու պետք է անես, և դա անես քո ազգային անվտանգությունը դնելով վտանգի տակ։ Հիմա որ Եվրոպան մի բան ասի, որ մենք անենք, մենք սիրով կանենք, եթե դա մեր ազգային անվտանգությանը սպառնալիք չի ներկայացնել, բայց ռուսը ինչ ասում է, դա վտանգավոր գործողություն Հայաստանի դեմ։ Ասում եմ, Միջանսկ, դու Ադրբեջանի, երկիրը բաժանի երկու մասի, պարսիկների հետ կտրվի, ոնց կարաս դու տենց բան անես։ Ասում եմ, միակ պետությունն է, որը ունի Հայաստանում զինված ուժեր, ես կպաշտպանեմ Հայաստանը, ումից ես պաշտպանելու, Հայաստանը թշնամին Թուրքիան և Ադրբեջանն են, փաստացի քո գործընկերն են լավագույն առումներով, հիմա դու դուրս ես գալու քո գործընկերների դեմ կրակոցներով, իհարկե ոչ, հերթական խաբեությունը, այդ զորքը դրված է ոչ թե Հայաստանը պաշտպանելու, այլ Հայաստանը քանդելու համար։ Մենք կուզեինք, որ ռուսի հետ ամեն ինչ լավ լիներ, ռուսի հետ աշխատեինք, ռուսի հետ զարգանայինք, էլ նոր ջանքեր չգործադրեինք դեպի արևմուտք, նոր գործընկերներ փնտրելը դա տասնյակ տարիների հարց է, իսկ մեր ժողովուրդը, այսպես ասած, խեղճ ու կրակ ժողովուրդը ինքը այդքան չի կարող սպասել։ Մենք կուզեինք, որ ռուսի հետ ամեն ինչ լավ լիներ, բայց ռուսը չուզեց։ Բնականաբար չէր ուզելու, Թուրքիան հզոր, Ադրբեջանը այսօր փող ունի, հզոր չի, բայց փող ունի, Հայաստանը ոչ մի բան չունի, թույլ, փող չունեցող, բանակ չունեցող կոպիտ ասված, բանակ չունենալ, նկատի ունենք զենք զինամթերք, որը չես համեմատի Ադրբեջանի և Թուրքիայի ունեցածի հետ։ Հայաստանը չունևոր պետություն է, և ռուսական շահերը չեն համընկնում հայկական շահերի հետ, հետևաբար Հայաստանը չի կարող լինել Ռուսաստանի գործընկերը, մանավանդ ռազմավարական դաշնակիցը։ Ուրեմն ռուսը Ադրբեջանցուն թողնելու անկնի քո հետևից այն դեպքում, երբ որ դու Ղարաբաղում պարտություն կրեցիր։ Եթե դու Ղարաբաղում ունենայիր հաղթանակ, միգուցե Ռուսաստանը այսօր քո հետ վարվեր այլ կերպ, հարգելով քո հաղթանակը, նաև տեսնելով քո դիմադրությունը և ուժը, միևնույնն է, ինքը կկանգներ քո կողքին, ինչպես ասում են, հաղթողներին տալիս են ամեն ինչ, իսկ պարտվողը իր հետ միայն տանում է սփոփանքի խոսքեր, միայն մեզ ասում էին կոչ ենք անում հրադադար և այլն, միայն կոչեր էին անում, որով ոչինչ էլ չփոխվեց, թե Եվրոպան, թե Ռուսաստանը ամեն ինչ արեցին, որ Ղարաբաղի հարցը արագ լուծվի, միայն Եվրոպան էր, որ չէր ուզում զոհեր լիներ, և Ամերիկան և Ֆրանսիան անընդհատ փորձեցին խառնվել, բայց արդյունքում ոչ մի բան չստացվեց, Ադրբեջանը Թուրքիայի և Ռուսաստանի գլխավորությամբ միտված էր ամեն կերպ վերջացնել Ղարաբաղը։